Բարև ձեզ, երեկոյան 7-ի թողարկման ուղիղ եթերում լուրերն է, ստուդիայում աշխատում է Լիլիթ Աղբալյանը։ Կառավարության առաջիկա խնդիրը տնտեսության վերականգնումն է եւ դրան զուգահեռ զարգացման օրակարգ ձևավորելը Էկոնոմիկայի նախարարությունում հրավիրված խորհրդակցության այսօր ընդգծել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նա արձանագրել է, որ կարողացել են պահպանել մակրոտնտեսական կայունությունը, թեպետ կորոնավիրուսին ավելացած պատերազմի ամենամեծ մարտահրավերը մակրոտնտեսական փլուզման վտանգներ։ Զեկուցվել է, որ ներդրումների աջակցման կենտրոնը ներդրողների հետ քննարկում է 60 կոնկրետ ծրագիր, որոնց ընդհանուր ծավալահասնում է 1.5 միլիարդ դոլարի։ Առաջնահերթ խնդիրը տնտեսության վերականգնումն է, դրան զուգահեռ զարգացման օրակարգ ձևավորելը։ Ընթացիկ եւ առաջիկա ծրագրերը քննարկելու նպատակով վարչապետ Նիկոլ Փաշինյանը այցելել է Էկոնոմիկայի նախարարություն։ 1 տարի է Հայաստանը ճգնաժամային կառավարման վիճակում է։ Համավարակը դարձավ սոցիալ-տնտեսական, առողջապահական, հումանիտար ճգնաժամի պատճառ։ Այդ ճգնաժամի գրեթե ողջ ընթացքում մեզ ի ցույց էր դրվում տարբեր օրինակներ, թե ինչպես է պետք կառավարել կորոնավիրուսի ճգնաժամը, բայց այսօր մենք ունենք մի վիճակ, երբ որ Հայաստանի Հանրապետությունը կարելի է ի ցույց դնել այլ երկրների, որոնք ժամանակին ի ցույց էին դրվում մեզ, թե ինչպես է պետք կառավարել կորոնավիրուսի ճգնաժամը, եւ ելի ուզում եմ մեր բոլորիս եւ հանրության ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ օրինակ հունիսին, հուլիսին, օգոստոսին 24 ժամ այս թեման շրջանառվում էր, որին մեր արձագանքը հետևյալն էր, որ դեռ չի ավարտվել պատմությունը, եկեք սպասենք պատմությունը ավարտի, հետո նոր արդյունքները կամփոփենք։ Իսկ հիմա ոչ մեկ չի հիշում ոչ հունիսը, ոչ հուլիսը, ոչ օգոստոսը։ Բայց մենք պետք է հիշենք հունիսը, հուլիսը, օգոստոսը, եւ պետք է հիշենք այն մեղադրանքները, որ մեզ ասում են, որ մենք ճգնաժամային կառավարում իրականացնել ի վիճակի չենք։ Տնտեսական աճի վերականգնման եւ բիզնես միջավայրի հետագա բարելավման ուղղությամբ իրականացվող աշխատանքները դրական առաջընթաց ունեն։ Հայաստանը ձևավորել է 30-ից ավելի տնտեսական միջկառավարական հանձնաժողով արտերկրի գործընկերների հետ։ Պարբերաբար քննարկվում են տնտեսական կապերի օրենսդրական խնդիրների, բիզնես համաժողովների անցկացմանը վերաբերող հարցեր, որոնց նպատակն է աջակցել տեղական արտադրողների նոր շուկաներ մուտք գործելու հարցում։ Այս ուղղությամբ արդեն իսկ կայացվել են որոշումներ։ Ուշագրավ է Ռուսաստանի պետական գնումներին ԵԱՏՄ մյուս պետությունների այդ թվում հայաստանյան ընկերությունների մասնակցության հնարավորությունը։ Որոշումը ուժի մեջ է մտնելու հունիսից։ Խոսելով մարտահրավերներից, վարչապետը ընդգծել է մակրոտնտեսական փլուզումը, արձանագրել կարողացել են պահպանել մակրոտնտեսական կայունությունը եւ միջազգային ճանաչում ստանալ եվրոպարտատոմսերի աջող թողարկման միջոցով։ Ամենատեսանելի եւ շոշափելի գնահատականը ինստիտուցիոնալ ներդրողների մոտեցումն է, երբ որ երկրին կառավարությունը վստահում են իրենց ներդրումները։ Ի վերջո, սա վստահության կարևոր ցուցիչ է։ Ուզում եմ մեր բոլորի ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ այս թողարկումը մեզ հաջողվեց իրականացնել Հայաստանի պատմության համար ամենացածր տոկոսադրույքով։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ ինստիտուցիոնալ ներդրողները հավատում են Հայաստանի տնտեսական առաջին հերթին, ու հասկանալիորեն նաև քաղաքական եւ այլն, բայց տնտեսական ապագայի, եւ հետեւաբար մենք այսօր ըստ էության ձևակերպում ենք այսօրվա մեր անելիքը։ Աշխատանքներ են տարվում հայկական գինիների, պահածոների, սննդամթերքի այլ տեսակների արտահանման պոտենցիալը մեծացնելու ուղղությամբ։ Դրանց էապես նպաստում են նաև արտոնյալ մաքսատուրքեր ապահովող Եվրամիության հետ GSP+, Միացյալ Նահանգների, Կանադայի, Շվեցարիայի հետ գործող GSP համակարգերը։ Ներդրումների մասով աջակցման կենտրոնը ներդրողների հետ քննարկում է 60 կոնկրետ ծրագիր, որոնց ընդհանուր ծավալը հասնում է 1.5 միլիարդ դոլարի։ Վարչապետի խոսքով նոր կառավարությունը ունեցել է 1 ճգնաժամային եւ 1 ոչ ճգնաժամային տարի։ 2019 թվականի արդյունքները փայլուն են եղել բոլոր առումներով եւ տնտեսական, 2020 թվականը եղել է ճգնաժամի տարի եւ իհարկե պատերազմի հետևանքները մեզ համար դառն են, բայց ես նշեցի, որ ճգնաժամային կառավարման առումով մենք կարողացել ենք լուծել մեր առաջ դրված խնդիրը։ Հիմա երկրորդ խնդիրը, որ
ձևակերպում ենք մեր առաջ վերականգնումն է եւ հաջորդ խնդիրը իհարկե վերականգնմանը զուգահեռ զարգացման օրակարգը եւ զարգացման տեմպը վերադարձնել Հայաստանի Հանրապետություն եւ իհարկե այս առումով էկոնոմիկայի նախարարության դերակատարումը առանցքային է։ Վարչապետը կարևոր է համարել երկրում նոր ջրամբարների կառուցումը, ընդգծելով, որ ջուրը դառնալու է տարածաշրջանային կարևորագույն գործոն։ Վարչապետի համոզմամբ այնինչ գրվում է թղթի վրա, պետք է կյանքի կոչել եւ իրականություն դարձնել։ Վահե Դավթյան, Լուրեր։ Արցախում իրականացվելիք ենթակառուցվածքային խոշոր նախագծերի իրականացման վերաբերյալ խորհրդակցություն է անցկացվել վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի գլխավորությամբ Հայաստանի կառավարության պատասխանատու գերատեսչությունների ղեկավարների մասնակցությամբ։ Նախանշվել են առաջիկա ծրագրերը, դրանց ուղղվելիք ֆինանսական հատկացումները եւ հետագա քայլերը։ Ազգային ժողովն այսօր Վճռաբեկ դատարանի նախագահ է ընտրել Լիլիթ Թադևոսյանը, մինչև այդ Վճռաբեկի քրեական պալատի նախագահներ։ Խորհրդարանի այսօր Վալի Ագումար նիստի մանրամասները Անուշ Մուրադյանն է ներկայացնում։ Խորհրդարանը քարոյրյան սկսեց Վճռաբեկ դատարանի նախագահի թեկնածուի ընտրության հարցի քննարկմամբ։ Նա 42-ամյա Լիլիթ Թադևոսյանն է, այժմ 3-րդ տատյանի քրեական պալատի նախագահը։ Պատգամավորների ուշադրությունից սակայն նրա անցյալի ուշագրավ դրվագները չէին վրիպել։ Մարտի 1-ից հետո Թադևոսյանը հայտնի 7-ի գործով մեղադրող դատախազներից էր։ Թագուհի Թովմասյանը թեկնածուին հիշեցրեց, հենց այդ քաղաքական դատավճիռների արդյունքում Հայաստանը քաղբանտարկյալներ ունեցավ։ Ես կուզենայի ձեզանից ստանալ այն երաշխիքները, որ այդ բարձրագույն պաշտոնում դուք զերծ կմնաք եւ մենք այլևս չենք ունենա այն իրողությունը, որ մենք արձանագրում ենք 2008 թվականին, որ մի շարք դատարաններում դակվեցին անգամ մեկ ցուցմունքներով, մեկ-մեկ ոստիկանի ցուցմունքի հիման վրա բանտարկվեցին մի շարք քաղբանտարկյալներ։ Ոչ 2008 թվականին, ոչ այսօր ներգրաված չեմ եղել եւ չեմ պատրաստվում ներգրավել որևիցե քաղաքական գործընթացի։ Դա կարող է վկայել իմ անցած ճանապարհը։ Ես բացառապես զբաղվել եմ մասնագիտական աշխատանքով, զբաղվել եմ բացառապես իմ մասնագիտության, իմ մասնագիտական աշխատանքով եւ կատարել եմ իմ պաշտոնեական պարտականությունները որպես մեղադրող դատախազ։ Մարտի 1-ի գործերով Հայաստանի դեմ վճիռներ է կայացրել Եվրոպական դատարանը։ Նաև դրանց հիման վրա վճռաբեկ բողոքներ են բերվել։ Հաշվի առնելով այս հանգամանքը քաղաքական որակումներից Թադևոսյանը զերծ մնաց միայն վստահեցրեց, որպես դատավոր որևէ քաղաքական գործընթացում ներգրաված չի եղել, չի լինելու։ Թադևոսյանի աշխատանքային կենսագրության մի դրվագից էլ Անի Սամսոնյանը հետաքրքրվեց, ասաց. Լուսավորը նամակ է ստացել Հովսեփ Խուշուրդյանից ու տեղեկացել, որ վերջերս Եվրոպական դատարանն ապօրինի է ճանաչել վճռաբեկի Սարի թաղի գործով կալանավորման որոշումներն ուժի մեջ թողնելը։ Դրանումս նամակագրի ձևակերպմամբ մեղսակից է նաև Լիլիթ Թադևոսյանը։ Խնդրեի հաշվի առնել, որ Վճռաբեկ դատանում որոշումը կայացվում է պալատի դատավորների ձայների մեծամասնությամբ։ Այո, ես այդ գործով մասնակցել եմ, հանդիսացել եմ պալատի դատավոր։ Վերադառնալով մեր օրեր, Գևորգ Պապոյանն իր բնորոշմամբ այն հպարտ քաղաքացիների անունից հարց տվեց, որոնց ընդդիմադիր շրջանակները բոմժ ու ժեխ են անվանում։ Իշխանական պատգամավորը նկատեց Կապիտոլիումի վրա հարձակումից հետո նահանգներում ձերբակալություններ ու 60-ից ավելի կալանավորումներ եղան։ Զուգահեռաբար Հայաստանում նոյեմբերի 9-ի լույս 10-ի գիշեր ազգային ժողովի կառավարության պետական ամառանոցների վրա հարձակումից հետո տեղի դատական համակարգը դրան պատշաճ արձագանք չտվեց։ Նորմալ է, օրինակ կարելի ազգային ժողովի նախագահի հանդեպ մահապորտ իրականացնել ու դա այդպես անցնի գնա, այսինքն բանա դատարանը օրինակ կալանավորում չի տալիս եւ այլն, թե դա դուք որպես պրոֆեսիոնալ իրավաբան համարում եք ոչ նորմալ process։ Այն գործերը, որոնք դուք վկայակոչում եք, ես ի պաշտոնե ծանոթ չեմ, ծանոթ եմ այնքան, որքան հասարակության մյուս անդամները։ Ես չեմ կարող կարծիք հայտնել որևիցե գործի վերաբերյալ, հակառակ դեպքում դա ինձ արգելում են վարկագծի կանոնները, դատավորի վարկագծի կանոնները, հակառակ դեպքում ես կկաշկանդեմ, եթե հետագայում այդ հարցերը բարձրացվեն Վճռաբեկ Ազյանում, այդ գործով որևիցե դիրքորոշում արտահայտելու։ Թեման շարունակեց Արարատ Միրզոյանն ու արդեն ընդհանուր նման երևույթների դեպքում աշխարհում եղած փորձից հետաքրքրվեց։ Աշխարհում պրակտիկան պետության դեմ այդպիսի հարցագործությունների դեպքում եւ, չգիտեմ, բռնության կոչերի դեպքում, այն դեպքում, երբ օրինակ որևէ մեկը կարող է հայտարարել, որ իշխանությունը պիտի փոխվի, սահմանադրական ճանապարհ չկա, մնում է հակասահմանադրական ճանապարհը, հետաքրքիր է զուտ որպես իրավաբան գիտնականի ոչ ավելի շատ, քան թե Վճռաբեկ դատարանի նախագահի թեկնածուի։
Դա կնմանվի մի իրավիճակին, որ բժիշկը ախտորոշում է հիվանդի մոտ, թե ինչ հիվանդություն կա, այդ հիվանդի անուն ազգանունը ընթերցելով, չտեսնելով այդ հիվանդին, չհետազոտելով նրա բժշկական փաստաթղթերը, եթե դա պահանջում է այսպես մանրամասն հետազոտություն, և ախտորոշի հիվանդի մոտ, թե ինչպիսի հիվանդություն է. Ես դա կհամարվի ոչ պրոֆեսիոնալ մոտեցում, ուստի ես ձեռնպահ կմնամ որևիցե դիրքորոշում արտահայտելուց. Մենք ուսանող չենք, դուք էլ դասախոս, Թադևոսյանին դիմեց Արման Բաբաջանյանն ու հայտարարեց դատական համակարգն այսօր վրեժ է լուծում Հայաստանի քաղաքացուց։ Այն վերածվել է քաղաքական շահերով միավորված կուսակցության։ Անկախ պատգամավորը հստակ դիրքորոշում պահանջեց ՎԴՀ նախագահի այն հայտարարությանը, երբ աղմկահարույց գործերով կալանքների համատարած մերժման ֆոնին Վարդազարյանը դիմել էր դատավորներին ու շեշտել. «Մեջբերեմ, այսօր է թերևս առարկայական ու վերջնական տրվելու շուրջ 2 տարի ողջ հանրությանը ալեկոծած ու դատավորներիս համար ամոթալի չարաբաստի քարտի պատասխանը. Մենք պատերի տակ վնգստացող դատավորներ ենք, թե հայրենիքին նվիրված ազնիվ պրոֆեսիոնալներ»։ Մեջբերման ավարտ. 2020 թվականի նոյեմբերի 15-ին արված խայտառակ քաղաքական հայտարարությանը եւ այն իրողությանը, որ դատավորներից եւ ոչ մեկ, այդ թվում եւ դուք, բարձրագույն դատական խորհրդի որևէ անդամ ծպտուն չի հանել եւ վերաբերմունք չի ունեցել այդ հայտարարության վերաբերյալ։ Համակարծիք է եղել այդ հայտարարությանը։ Հայտարարության կամ հաղորդման, ինչպես ուզում ենք ասենք, իմաստը, ենթատեքստը, նպատակը, լեյտմոտիվը լավագույնս կարող է բացահայտել այդ խոսքերի հեղինակը։ Ոստի ինձ չէ, որ այդ հարցը պետք է տրվի։ Ինչ վերաբերվում է վերջին շրջանում դատական իշխանության գործողությունների եւ այլն հետ կապված ձեր դիտարկմանը, յուրաքանչյուր դատավոր կարող է իր փոխարեն պատասխան տալ։ Իդեպ Վճռաբեկի թեկնածուին պետք է ներկայացներ ԲԴՀ նախագահ Ռուբեն Վարդազարյանը, սակայն նա արձակուրդ էր գնացել ու աժեր եկել նրան փոխարինողը։ Ստեփան Միքայելյանը թեև պարզաբանեց, որ Վարդազարյանը հեծանի վարելի ստացած վնասվածքի պատճառով բուժվում է, Բաբաջանյանի կարծիքով ԲԴՀ ղեկավարը փախչում է խորհրդարանից։ Ոչ մի հիվանդություն, ոչ մի ալիբի, որ նա կվկայաբերի այսպիսի հանրային միջոցառումներին չներկայանալու համար, նրան չի փրկելու այն պատասխանատվությունից, որ նա անձնապես կրում է իր քաղաքական գործունեության համար, եւ նրա առնչությունները տարբեր քաղաքական խմբակներին մեզ շատ քաչ հայտնի է, եւ ես անձնապես ակնդետ ուշադրության տակ եմ պահում այդ անձնավորության շփումները, և առիթը բաց չեմ թողնելու ամեն անգամ բարձրաձայնելու նրա ակտիվությունը և նրա դերակատարությունը, հանցավոր դերակատարությունը դատական համակարգում։ Ձայների 102 կողմ 1 դեմ հարաբերակցությամբ Թադևոսյանը ընտրվեց, Վճռաբեկը նոր նախագահ ունի։ Անուշ Մուրադյան, Լուրեր։ Խորհրդարանի փոխոսնակի կարծիքով ընդդիմությունը պատրաստ չէ քննարկել ազգային ժողովի արտահերտ ընտրություն անցկացնելու հարցը, իսկ այդ դեպքում իշխանությունը արտահերտ ընտրության չի գնա եւ միանձնյա չի լուծարի խորհրդարանը։ Ալեն Սիմոնյանի խոսքով վարչապետը այսօր քաղաքական դաշտում ունի ամենաբարձր վարկանիշը։ Առաջարկը եղել է, եւ եթե կան մարդիկ ուժեր, որոնք արտահերտ ընտրությունների անհրաժեշտություն են տեսնում, իրենք պետք է այդ հարցով դիմեն Վարգավաճ Հայաստան կուսակցությանը, Լուսավոր Հայաստան կուսակցությանը, արտախորհրդարանական ընդդիմությանը, այլ ոչ թե իշխանությանը, որովհետև իշխանությունը այդ առաջարկը արել է եւ այդ առաջարկը չի ստացել պատասխան։ Ինչ պետք է աներ իշխանությունը այդ պարագայում անընդհատ երկրի տնտեսությունը, որտեղ անհայտ է լինելու են ընտրություններ, թե չեն լինելու ընտրություններ, երկրի բանակցային պրոցեսը, որը որ շարունակական բնույթ ունի եւ ամեն օր ինչ-որ բան է փոխվում, պահի անորոշության մեջ, մինչեւ 17 ուժը հասկանա ինքը 15-ա, 6-նյակա, թե Քոչարյանը մասնակցում է, թե Ծառուկյանը պաշտպանում է Վազգեն Մանուկյանին, հետո գայք մեզ ասեիք, բա ինչի՞ է ժամանակահատվածը, չօգտագործեցիք աշխատանք անելու համար։ Վարչապետը ունի ամենաբարձր վարկանիշը Հայաստանի Հանրապետությունում առկա քաղաքական գործիչներով, չբացառելով, որ այո, իմ քայլի եւ մնացած բոլոր քաղաքական ուժերի վարկանիշը իջել է, բայց այնուամենայնիվ ես պնդում եմ, որ այսօր վարչապետը ունի ամենաբարձր վարկանիշը։ Եթե կա այլ պնդում, խնդրեմ ներկայացնեք։
Բացարձակ ժողովրդավարության պահանջով պաստառի տեղադրումը դեպի բացարձակ ժողովրդավարություն առաջին քայլն են համարում։ Տևական լրությունից հետո այսօր հրապարակային ասուլիս են հրավիրել ոչ վաղ անցյալում հայտնի դեմքերը։ Ազատության հրապարակում կատարյալ ժողովրդավարություն են պահանջել ԱԻՄ-ը, ժառանգությունը, ժողովրդավարական հայրենիքը, հայրենիքու պատիվ, հայ կառուցողական, պահպանողական կուսակցությունների առաջնորդները։ Ոստիկան Պետրոս Մակեյան զրույցով է մեկնարկում պաստառ տեղադրել չտեղադրելու քննարկումը։ Սա հենաշի։ Մենք պահանջում ենք բացարձակ ժողովրդավարություն։ Դուք ինչ եք պահանջում, հարցնում է Անդրեաս Ղուկասյանը ոստիկանին։ Հիմա դուք կտրականություն եք ցուցաբերում մեր միջոցառման նկատմամբ։ Եթե ոչ, ուրեմն մի խոչը դոտեք, խնդրում եմ դուք տվեք մենք մեր ասուլիսը անցկացնենք։ Ոստիկանության հետ խոսք ու զրույցից հետո որոշվեց բացարձակ ժողովրդավարության պահանջով պաստառը ամրացնել բարձրախոսների օգնությամբ։ Ազատության հրապարակում կեսօրին հրապարակային մեկնարկեց քաղաքական մի քանի ուժերի ասուլիսը։ Ամբիոնին մոտեցավ պահպանողական կուսակցության նախագահը, հայտնեց. «Սա նախընտրական դաշինք չէ, պարզապես հավաքվել են հասկանալու, ինչ է տեղի ունենում մեր երկրում տարածաշրջանում»։ Արդյոք մենք պիտի համակերպենք, որ մեր տարածաշրջանը պիտի բաժանվի ռուսների եւ թուրքերի միջեւ։ Թե գուցե եւ մենք ձայն բարձրացնենք եւ ասենք, որ ոչ չենք ընդունում այդ երյակ հայտարարությունը, որը թղթի կտոր է ընդամենը։ Կառուցողական առաջարկներով ասուլիսը հայ կառուցողական կուսակցության նախագահը շարունակեց. Մենք առաջարկում ենք տարանջատել վարչապետի ընտրությունները, խորհրդարանի ընտրություններից։ Այսօր մենք հանդես ենք գալիս առաջարկով այնպիսի սահմանադրական փոփոխություններ կատարել, որոնք որ հնարավորություն կտան շտկեն այդ կառավարման համակարգի բացերը։ Խոսափողը փոխանցում եմ ժողովրդավարական հայրենիք կուսակցության առաջնորդ։ 3 տարի ընդմիջումից հետո Պետրոս Մակեյանն առաջին անգամ է ելույթ ունենում այս հրապարակում։ Վերջին անգամ 2018-ին էր խոսել ամբիոնից հույսով, որ հրապարակ գալու առիթ էլ չի ունենա։ Հիասթափված է թե իշխանությունից, թե ընդդիմությունից։ Այս վիճակի համար պատասխանատու են նաև 1995 թվականից սկսած բոլոր իրար հաջորդող իշխանությունները։ Ասում եմ բոլոր իրար հաջորդող իշխանությունները, բայց հիմնական մեղավորն ու պատասխանատու մնում է օրվա իշխանությունը իր գերագույն գլխավոր հրամանատարի ղեկավարությամբ։ Օրը պատմական է քաղաքական գարնան սկիզբ ԱԻՄ նախագահի համար։ Բացարձակ ժողովրդավարության հասնելը հրամայական է։ Պարույր Հայրիկյանը առաջարկում է սահմանադրական ու ընտրական օրենսգրքի բարեփոխումներով նոր ընտրությունների գնալ։ Ո՞վ է երկրի տերը։ Քաղաքացին։ Ինչ է նշանակում ժողովրդավարություն քաղաքացիների կարողականության համատեղում։ Քաղաքացիները ինչպես են մասնակցում պետության կառավարման իրենց իրավունքին։ Պետք է մասնակցեն իրավահավասարեն։ Այս փոփոխություններով Հայրիկյանը հնարավոր է համարում մայիսին ընտրություն անցկացնել, լուծել ռազմավարական գերխնդիրը, Հայաստանը դարձնել հզոր երկիր։ Հայկ Նավասարդյան, Էդմոնդ Հակոբյան, Լուրեր։ Հայաստանի Չինաստան արտահանման ծավալը 2020 թվականին ավելացել է, ինչը վկայում է երկկողմ առևտրաշրջանառության դրական դինամիկայի մասին, հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը Հայաստանում Չինաստանի նորանշանակ արտակարգ և լիազոր դեսպան Ֆան Յունգի հետ հանդիպմանը։ Վարչապետը շնորհակալություն է հայտնել Լեռնային Ղարաբաղի հակամարտության հարցում Չինաստանի անկողմնակալ դիրքորոշման համար, նշելով, որ դեռևս չլուծված է մնում Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը, և Հայաստանը կարևոր է համարում բանակցությունները ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ժանակում։ Անդրադառնալով հումանիտար ասպեկտին, Փաշինյանն ընդգծել է, որ առաջնահերթություն է մնում գերիների վերադարձը նաև Ադրբեջանի վերահսկողության ներքո անցած տարածքներում հայկական պատմամշակութային և կրոնական ժառանգության պաշտպանությունը։ Դեսպանը նշել է, որ Չինաստանը աջակցում է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ջանքերին։ Ֆան Յոնգը վարչապետ Նիկոլ Փաշինյանին է փոխանցել Շանհայ Էքսպո 2021 ցուցահանդեսին մասնակցելու հրավերը։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը ընդունել է Հայաստանի գլխավոր դատախազ Արթուր Դավթյանին քննարկել հետպատերազմյան շրջանում Արցախի քաղաքացիների կյանքի, տեղաշարժի և կենսական այլ իրավունքների պաշտպանությունը, պաշտպանության բանակի զինծառայողների ծառայողական պարտականություններին և իրավունքներին առնչվող հարցեր։ Քննարկել են նաև զոհված հայ զինծառայողների մարմինների, անհետ կորած զինծառայողների և քաղաքացիական անձանց որոնողական աշխատանքի, գերիների վերադարձի ուղղությամբ Հայաստանի և Արցախի իրավապահ մարմինների գործառույթները համակարգված իրականացնելու խնդիրները։
Անհետ կորացիի ծնողից խարդախության փող կորզելու եւս մեկ դեպք է բացահայտել ազգային անվտանգության ծառայությունը։ Քաղաքացին ներկայացել է որպես հատուկ ծառայությունների պաշտոնյաների հետ կապեր ունեցող եւ անհետ կորած զինծառայողի հորից պահանջել $1,000 իբր Բաքվի բանտում գտնվողները աւորդուն վերադարձնելու համար։ Փետրվարի 5-ին տղամարդը խարդախությամբ հափշտակել է $1,000, որից անմիջապես հետո ազգային անվտանգության աշխատակիցները նրան բռնել են։ Ազգային անվտանգության ծառայությունը բացահայտել է պատերազմի հետևանքով անհետ կորացի հարազատներից խարդախությամբ գումար կորզելու հերթական դեպքը։ Քաղաքացին տեղեկանալը, որ ժամկետային զինծառայողը համարվում է անհետ կորած, 2021 թվականի փետրվարի 3-ին վերջինիս հորը վստահություն ներշնչելու նպատակով ներկայացել է որպես հատուկ ծառայությունների պաշտոնյաների հետ կապեր ունեցող անձնավորություն։ Այնուհետև զինվորի հորը հայտնել է, թե իբր ճշտել է, որ որդին Բաքու քաղաքի քրեակատարողական հիմնարկներից մեկում է։ Նրան նախ երկրորդ երկիր, իսկ այնուհետև Հայաստան տեղափոխելու պատրվակով պահանջել է $3,000, իբր թե օտարերկրյա հատուկ ծառայությունների աշխատակիցներին կաշառք տալու համար։ Միաժամանակ անհետ կորած զինվորի ենթադրյալ տեղափոխման առաջին փուլը կազմակերպելու Բաքու քաղաքից երկրորդ երկիր տեղափոխելու պատրվակով քաղաքացին վերջինիս հորից պահանջել է $1,000։ Արդյունքում զինվորի ծնողներից խարդախության հափշտակել է նշված $1,000, որից անմիջապես հետո բռնվել է Հայաստանի ԱԱՑ աշխատակիցների կողմից։ Քաղաքացին կալանավորվել է։ Այժմ ԱԱՑ-ն փորձում է պարզել դեպքի բոլոր հանգամանքները դուժողների ամբողջական շրջանակը։ Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունը միաժամանակ կոչ է անում բոլոր այն քաղաքացիներին, որոնք դուժել են նույնաբնույթ այլ գործողությունների արդյունքում, հայտնել իրավապահ մարմիններին։ Կայացել է Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի փոխվարչապետների համատեղ նախագահությամբ երկկողմ աշխատանքային խմբի երկաթուղային, ավտոտրանսպորտային եւ համակցված փոխադրումների հարցերի փորձագիտական ենթախմբի հերավար նիստը։ Տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունը հայտնել է, որ դիտարկվել են տարածքի փոխադրումներ իրականացնելու համար տարածաշրջանում գոյություն ունեցող երկաթուղային ցանցի վիճակին, ավտոմոբիլային հաղորդակցության ուղիների հնարավորություններին առնչվող հարցեր։ Հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմի առաջնորդ Տեր Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանը տեղեկացրել է, որ այսուհետև Դալիվանքի վանական համալիր մուտքը հնարավոր կլինի ոչ միայն ուխտավորների թիվը, այլև նախապես անվանական ցուցակը ներկայացնելուց հետո։ Արցախի թեմի առաջնորդը մանրամասնել է, որ Կիրակի խաղաղապահներին կտրամադրեն ուխտավորների անվանացուցակը, որպեսզի այլևս դժվարություններ չառաջանան Դալիվանք մուտք գործելու հարցում։ Ադրբեջանական կողմը ավելի վաղ ուխտավորների խմբին այդ պատճառաբանությամբ արգելել մտնել վանք։ 2020 թվականին Հայաստանում բարձր տեխնոլոգիական ոլորտի արտադրանքը աճել է երկնիշ ցուցանիշներով։ Նախորդ տարվա տեխնոտարին նախարար Հակոբ Արշակյանը ամփոփել է Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանում հիմնադրված PMI Science գիտահետազոտական կենտրոնում, տեղեկացրել նաև, որ հայտարարված է Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի ռեկտորի մրցույթ և ոգևորել երիտասարդ գիտնականներին մասնակցել մրցույթին։ Վերջին 20 տարում ռազմարդյունաբերության ոլորտը չի գրանցել նման հաջողություններ, հայտնում է բարձր տեխնոարդյունաբերության նախարար Հակոբ Արշակյանը ամփոփելով 2020 թվականի տեխնոտարին։ Բրետանային միջոցներ, ականանետեր, ձեռքի նռնականետեր եւ այլ ռազմական տեխնիկա։ Ռազմարդյունաբերության ոլորտում արտադրությունը 2021-ին կբավարարի մեր երկրի պահանջները, վստահեցնում է նախարար Արշակյանը։ Իսկ պատրաստված է Հայաստանում պիտակով հարվածային հետախուզական անօթաչու թռչող սարքերի մի մասն արդեն պատրաստ է սերիական արտադրության։ Դրանք իրենց պարամետրերով չեն զիջում շուկայում արդեն հայտնի նմանատիպ ռազմական տեխնիկային, իսկ դրանց մի մասն օգտագործվել է Արցախյան այս պատերազմին։ Ռադարային, կապի օպտիկական եւ տեսադիտարկման օպտիկալազարային համակարգեր, այստեղ եւս նոր անելիքներ ունենք։ Ինչ վերաբերում է ռադարային տեխնոլոգիաներին, որոնք օգտագործում են հակաօդային պաշտպանության սարքերի ուղղությամբ, ես ուզում եմ ասել, որ հայկական մշակումները բավականին մեծ հաջողությամբ նույնպես կիրառվել են եւ այս ուղղությունը նույնպես մեզ համար բարձր առաջնահերթություն ունի։ Այս ուղղություններով մենք շարունակելու ենք ֆինանսավորումները։ Մենք ունեցել ենք հատկացումներ գիտահետազոտական եւ փորձակոնստրուկտորական աշխատանքների մասով։ 2020-ին հաստատի կազմել է 3.3 միլիարդ դրամ եւ դրան գումարվել է եւս 3.4 միլիարդ դրամ լրացուցիչ հատկացումներ պատերազմի մեկնարկին հետ զուգահեռ։
և 2021 թվականին նախատեսվում է 4.6 միլիարդ դրամ։ Այսինքն, եթե համեմատելու լինենք 2017 թվականի հետ, այն 2.5-ից մի քիչ ավել գերազանցում է այս հատկացումները։ Չեն մոռացել նաև սահմանները պահող տղաների մասին։ Զինվորի հաջողության ուղին պիլոտային ծրագրով մասնագիտական վերապատրաստում կսկսեն հաշմանդամություն ձեռք բերած պատերազմի մասնակիցների համար, որ վերջիններս կարողանան IT ոլորտում հաջողության հասնել։ Ի դեպ, 18 ուղությամբ դասընթացները մեր զինվորների համար կլինեն անվճար։ Մինչև պատերազմը 2020-ին պետք էր պայքարել առողջապահական պատերազմում։ Կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման պետական աջակցության 17-րդ միջոցառման հաղթողների հետ պայմանագրերը կնքելու օրը սկսվեց պատերազմը, բայց հաղթողների մասին չեն մոռացել, ասում է բարձր տեխնոարդյունաբերության նախարարը։ Կառավարությունը առաջիկա նիստին կքննարկի դրա վերագործարկելու հարցը և հաստատվելուց հետո հնարավորություն կունենանք ուրեմն հաղթող ընկերություններին, որոնց թիվը 60-ից ավելին է, այս աջակցությունը տրամադրել։ Կորոնան ստիպեց նաև թոքերի արհեստական շնչառության հայկական սարքերին անցնել։ 5 սարք արդեն պատրաստ է նաև կլինիկական փորձարկումների անցնելու։ Ընկերությունը, որը որ հաղթել էր մրցույթը, EA Engineering ընկերությունը, մասնակցել է NASA Jet Fusion and Laboratory կողմից մշակված ծրագրային համակարգի լիցենզավորման մրցույթին։ 330 ընկերությունների մեջ շուրջ 42 երկրներից կարողացել է հաղթող ճանաչվել, ընդամենը 28 ընկերությունների մեջ։ Եվ փոստային ծառայությունների մասին, այս տարի գյուղերում փոստից հնարավոր կլինի դեղեր պատվիրել եւ դրանք ստանալ 3 օրում նույն գնով, ինչպես քաղաքում, իսկ Երևանում առաքումը կլինի անվճար։ Հայ փոստի միջոցով Հայաստան ավելի քան 20 տոննա հումանիտար բեռ, իսկ առաջնագիծ գեներատորներ են հասցրել, իսկ արդեն Արցախ փոստին տրվել են պլանշետներ, որ կարողանան թոշակներ վճարել։ Հայաստան-Ռուսաստան փոստային ծանրոցները եւս էժանացել են։ Հոկտեմբերի 1-ից ծանրոցները Երևանից Մոսկվա, Մոսկվայի մարզ եւ հակառակ ուղությամբ իրականացվում են շուրջ 3 անգամ ավելի իջեցված գներով և 1.5 անգամ նվազել են Հայաստանի մարզերից Ռուսաստանի այլ մարզեր փոստային փոխադրումները։ Եվ 2021-ին էլի ռազմարդյունաբերությունը գլխավոր առաջնահերթություն է։ Հայաստան միասնական տաղավարով մոտ 2 տասնյակ ընկերություն կմասնակցի ռազմարդյունաբերական ցուցահանդեսների, իսկ մարտին Arm High-Tech պաշտպանական տեխնոլոգիաների եւ սպառազինության միջազգային ցուցահանդեսի մասշտաբներն այս տարի կլինեն բացառիկ։ Մարզահամերգային համալիրում կլինի նաեւ ՀԱՊԿ-ի եւ ռազմատեխնիկական գործակցության միջպետական հանձնաժողովի նիստ եւ կոնֆերանս։ Լիլիթ Հարությունյան, Էդգար Դավթյան, Լուրեր։ Երևանի ավականու իմ քայլախմբակցությամբ քարտուղար Հասմիկ Խաչունցը վայրե դրել լիազորությունները նրա փոխարեն, այդ պաշտոնում ընտրվել է Արմեն Գալջյանը։ Ավականու այսօր վանիստում հաստատված դրամաշնորային պայմանագիրը հնարավորություն կտա մայրաքաղաքում 15 մանկապարտեզ հիմնանորոգել, կառուցել 3 նորը։ Դրամաշնորային համաձայնագիրը ստորագրում ենք։ Նվերը ընդունում ենք։ Դրամաշնորային պայմանագիրը Երևանի էներգաարդյունավետության ծրագրով է, այն կստորագրվի Երևանի քաղաքապետարանի ու Եվրոպական ներդրումային բանկի միջև։ Նմանատիպ 2 պայմանագիր ստորագրվել էր 2017-18 թվականներին։ Ծրագրի ընդհանուր արժեքը 15 միլիոն եվրո է։ Սրանով մանկապարտեզներ կկառուցվեն, կնորոգվեն ու սեյսմիկ անվտանգությանը կհամապատասխանեցվեն։ Ընդհանուր ծրագրով այս պայմանագրությամբ նախատեսված է 15 մանկապարտեզ, որոնցից 12 մանկապարտեզը կապիտալ շինարարությունն է։ Ավականու անդամ Դավիթ Խաժակյանն առաջարկեց ճարտարապետական վարչության կազմը ընդլայնել, քանի որ շինթույլտվությունների հատկացման ժամկետներն ուշանում են, կառուցապատողներն էլ խնդրի առաջ կանգնում։ Եթե պատասխանը իրականում չպետք է տրվի 15-օրյա ժամկետում, 30-օրյա ժամկետում շինթույլտվությունների, ապա ավելի լավ է մեր քաղաքացիների նյարդերը չբորբոքենք եւ գրենք, որ կպատասխանենք այն ժամանակ, երբ որ կհասցնենք։ Խնդիրն օրենքի փոփոխության հետևանք է, նկատեց քաղաքապետը։ Միայն վերջին շրջանում աննախադեպ թվով 27,000 դիմում է ստացել։ Ճարտարապետական վարչությունը ծանրաբեռնված է աշխատում։ Հայցում եմ մեր բնակիչների ներառումությունը, որովհետև ուղակի հնարավոր չէ, ինչքան էլ մենք մեծացնենք մեր հաստիկացուցակը, 27,000-ը միևնույնն է հնարավոր չէ, շատ արագ սպասարկել եւ կարիքը չկա միայն այս մի փուլի համար այդքան մարդ ավելացնելու։ Ավականին մոտ 2 ժամ քննարկեց Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի քարտուղարության ու անձնակազմի կառավարման բաժինների օպտիմալացման ծրագիրը։ Ավելի քան 2000 հաստիկ ունեցող կառույցի կադրերի բաժնում ընդամենը 8 մարդ է աշխատում։ Բացի այդ, զանգեր ու դիմումները վերջին տարիներին շեշտակի ավելացել են։ Տարեկան ընդհանուր բյուջեի վրա 30 միլիոն դրամից ավել գումար է ենթադրում այս ամբողջ բարեփոխումների արդյունքը։
ծախսը քաղաքի վրա 32 միլիոն ծախսը արդարացված չէ եւ կարծում եմ սա պետք է լինի ավականու համար կարմիր գիծ։ Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի քարտուղարի պաշտոնակատար Համբարյանն ասաց, բնավ նպատակ չունեն փոփոխությունների միջոցով որևէ աշխատակցի դուրս թողնել համակարգից, բայց գործընթացի արդյունքում այնուամենայնիվ աշխատանքը կորցնողներ կլինեն։ Որքանով ենք վստահ, որ իրենք չեն դիմի դատարան եւ չեն շահի դատա առ այն, որ իրենց աշխատանքից հեռացրել են ոչ օրինաչափ ճանապարհով։ Բոլոր գործընթացները կատարվելու են օրենքի տարին համապատասխան։ Եվ այստեղ ռիսկեր, այսպես ասած, ըստ էության ես չեմ տեսնում։ Ավականու ընդդիմադիր անդամները գլոբալ առումով օպտիմալացմանը դեմ չեն։ Առաջարկում են կրճատումներն այլտեղից սկսել։ Կրճատեք քաղաքապետի խորհրդականների հաստիքները, խորհրդականների օգնականների հաստիքները, խորհրդականների վարորդների հաստիքները, խորքայի փոփոխություններ արեք։ Քաղաքապետարանն առողջապահության նախարարության հետ քննարկումների արդյունքում որոշել է մանկապարտեզներում ընդունելության սահմանափակումները որոշակիորեն մեղմացնել։ Առաջիկայում կվերաբացվեն նաև 2020 թվականի ծրագրով հիմնանորոգված մանկապարտեզները։ Խմբերում 18-ի փոխարեն կթույլատրեն ներառել 20 երեխայի։ Եվս 1-2, որոշ դեպքերում 3 երեխա ավելացնել, արդյունքում մենք կկարողանանք այն երեխաների խմբից, որոնց կրթությունը որ ընդհատվել էր, որոշ քանակ եւս ընդգրկել, ինչպես նաեւ հերթագրումներից կրկին որոշ քանակ ընդգրկել։ Փոխկաղաքապետը տեղեկացրեց, որ նոր ընդգրկումների մեծ թիվ չի սպասվում։ Համաճարակային իրավիճակի բարելավմանը զուգընթաց ակնկալում են սահմանափակումները հետագայում կրկին մեղմացնել։ Քրիստինե Ոսկանյան, Արտակ Գևորքյան, Լուրեր։ Լուրերի հիմնական թողարկումը երեկոյան 9-ին է մինչև այդ ժամը։